այդքան էլ լավատես չեմ մարս պետարանի կամ որևէ պետական մարմնի վերահսկողական մեխանիզմի արդյունավետության վերաբերյալ փոխարենը մտածում եմ որ շատ արդյունավետ կարողալ լինել եթե քաղաքացիները իրենք վերահսկեն այդ process-ը ասենք իրենք գնան դեն իրենք քաղաքապետի Գյուղապետ խոշորացվածի դեպքում երևի այդքան էլ արդեն ճիշտ չի լինի ասած։ Այսինքն ինչի՞ ինչա ինչ տեղի ունենում։ Այսինքն այնս քաղաքապետը ո՞նց է աշխատում։ Այսինքն եթե քաղաքացին ինքը չի այդ վերահսկողությունը իր պարտականությունը համարում, դե հա կարելի է լարվել մի տարի, երկու տարի, 3 եր տարի վերահսկողություն սահմանել, առավել խիստ

Որտեվ քաղաքացին պետքա իմիջալյուց այդ բանը ապակենտրոնացման առումով էլ մենք բովանդակային խնդիրել ունենք։ Օրինակ երբ որ երբ որ տեսնում ենք թե սա համար օբյեկտիվ նախադրյալներ նախադրյալ էլ կա։ Ասենք ենթադրենք քաղաքացին զգում է, որ քաղաքացին ինչ որ ուզում է շատ վարչապետին բան ասի, շատ կարևոր բան ունի ասելու։ Եվ ապարզվում է, որ ինքը ուզում է, որ Իրան դարպասի դեմի ասֆալտը բանը հատվածը 3 քառակուսի մետրանոց բան բարեկարգվի։ Եվ իհարկե ո՞վ պիտի լուս այդ հարցը դե ուրիշելով, եթե ոչ վարչապետը։ Եվ այսպես ես, ես մի քիչ շատ գրոտեսկային օրինակ եմ վերցնում, բայց այս ակնկալիքների լեմ ասում, ընդհանրապես ես, ես չգիտեմ, հա կարողա པարզվի շատ խնդրումներ կբերի։ Ես ուզում եմ մենք անընդհատ մեր քաղաքական ուղերձը ի՞նչ է եւ եւ մեր քաղաքական գործունեության քաղաքական ուղերձը միշտ եղել է նույնը հենց ամենասկզբից մենք ուզում ենք որ քաղաքացին կապ տեսնի իր գործողության իրականության չև, եւ իրականության միջեւ եւ սրա համար մեզ շատ քննադատում են եւ շատ կքննադատեն բայց հակառակը տոտալիտար մտածելակերպն է որտեւ մարդը Պետքա տեսնիրա գործողությունը ինքը ինչ ամեն օր այսօր առավոտ վերկացավ ինքը ինչ, ինչ արեց դրա արտահայտությունը ես չգիտեմ հիմա բանաձևերը չկան երևի գիտություն այնքան կզարգանա կամ տեխնոլոգիաները որ etel կբան կանենք բայց ի մեեր այսօրվա գործողությունները մեզնի ծյուրականչուրի ինքը որոշ ժամանակ հետո իրականության մեջ որևէ ձևով արտահայտվում ու եւ սա ամենաշատը վերաբերվում ամենաարագ արտահայտվում է համայնքներում տերական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ եւ այլն եւ այլն եւ այլն։ այլ. Բայց որ համատարած ավերակ է այսօր մեր երկրում, եկեք խոստովանենք։ Էս ես այսքան գլուխ են գովում, վայ սուբվենցիա արինք, էս արինք, արինք, են արինք, բայց իրականում անում ինչ, ինչքան անում ենք, այնքան ճանապարհներ այդքան բան ենք անում, գլուխ են գովում, որ նախ կինում Այհի հիմա մի մարզում այնքան ճարապարենք նորոքում ինչքան նախկինում ամբողջ Հանրապետությունում մեր տեղի ունենում մի տարվա ընթացքում բայց իրականում հելը այնքան պետքա կառուցենք եւ համայնքերում էլ էս ավերակ վիճակը ինչի է դա կապված կապված է մի ծառս բանի հետ ընդրություն եւ ընդրություն կատարելու voraki ու չափանիշների հետ ուրիշտեղ այսինքն ամեմարտ այսօրվա իրա բաքի փողոցի վիճակի հետ պետքա կապը տեսնի նախորդ ընտրություններում դրա նախորդ ընտրություններում դրա նախորդ ընտրություններում իր քվիարկության հետ որտեղ դա եղել է իր քաղաքական ներդրումը եւ դրա արդյունքը ստաց, ստացվել է եւ մեր ամբողջ գործողությունը ես լեմ ասում ես չգիտեմ ժամանակը ինչպես կգնա դի սա իմ անկալած քաղաքական փիլիսոփայությունը է դա որ քաղաքացու գործողությունը ամիչապ կան ազդեցությունն աունելում իրականության մեջ եւ մենք ինչքան մեծացնենք հայկացու անհատական պատասխանատվության ինստիտուտը ինչքան ուժեղացնենք ընքան կունենանք ուժը պետություն։ Բոլոր առումներով։ Բոլոր առումներով։ Սկսած անվտանգությունից վերջածած բանից։ Վերջածած ընտանեկցուից վերջացած առողջապահությունից հետեւաբար կարծում եմ ընդհանուր արդյունքը եթե մեր ըմբռնումը հետա որ որ այդ ուղությամբ պետք է գնանք այո պան ջանջոզյանի մտա վախություններն են հասկանալի որովհետեւ շատ դեպքերում մենք ասում ենք որ այս ուղությամբ ենք գնում Իրականում այդ ուղղությամբ էլ են գնում, բայց օբյեկտիվ եւ սուբյեկտիվ սուբ պատճառներով երբեմն չենք գնում կամ դանդաղ են գնում եւ այդպես շարունակ։ Այդտենսով եկեք պայմանավորվենք, որ գնում ենք ճանապարհներն են էլ են պետքա համաինքներն օրոքին։ Համա